Այդ ազգայինը եւ այն ինչ որ այսօր ինքը փորձում է ներկայացնել, որ պատմությունը մեզ հղում է մեսիջ, հա, ինչքան ես հասկացա, որ մի գնացեք այս ճանապարհով, հա, ճանապարհը սա չէ, ճանապարհը Նիկոլի ճանապարհն է, ընտրեք Նիկոլի ճանապարհը եւ դուք կփրկվեք, եւ Նիկոլի ճանապարհը ձեզ կտանի այդ երանելիության դրախտը, որտեղ փողն է գերիշխում, ինչքն է գերիշխում, ուտելն է գերիշխում, մի հատ էլ ուտելն է գերիշխում, զղկտվելն է գերիշխում, կներեք արտահայտությանը սա, որովհետեւ սա զղկտվելու հետ է ուղղակի կապվում, այլ ոչ թե ուտելու եւ դե բնական պահանջ է, այս մարդը պիտի ուտի, որ սովից, հա, սովից չմահանա, հա, բայց այդ ուտելը դարձնել պաշտամունք, հա, ստամոքսը դարձնել պաշտամունք, ոչ ազգայինը, ինչ որ անհասկանալի դոնդողանման ինչ որ բաները սարքել պաշտամունք, սա ուղղակիորեն հակա դիրքորոշում է։